Չինարարական նոր թափը ևս մեկ անգամ հույս է ներշնչել շիրակամուտցիներին։ Սկսվեց այն նույն Երուսերը գյուղում, երբ երկրաշարժից հետո ռուսները այցելեցին գյուղ։ Նալբանցի այս տատիկը լիահույս է, որ երկրաշարժից 21 տարի անց կյանքի մայրամուտը կանցկացնի սեփական տանիքի տակ։ Գյումրիում արդեն տեսանելի է դառնում նոր պետական միջոցներով վերխոյացող Մուշ երկու թաղամասը։ Դեկտեմբերի վերջին կառուցապատողը պետությանը պարտավորվել է հանձնել 1056 բնակարան։ Այս տարվա վերջին նախատեսվում է ամբողջ հրացան։ 2012-ին արդեն աղետի գոտում երկրաշարժից անօթևան չի լինելու, այսօր խոստացել է քաղաքաշինության նախարարը։ 20 տարի փոլացի Աստիղ իդ կանջանով ապրելի, եղել որ պոլի վրաց կիրքնիլի, տիղ չկար պերմ 12 ճանի։ Երկրաշարժից հետո 21 տարի սպասել էր այս ընտանիքը, սպասել այն օրվան, որ հրաժեշտ կտա վագոն տնակին, տարեց տարի սպասումի հետ էլ հավատնել, կորել էր փոքրացել ու կծկվել, մինչև որ գյուղապետարանում աշխատող հարսը անսպասելի լուրով էր տուն վերադարձել, պետական շինարարությունը լինելու ու իրենց համար էլ սեփական 3 սենյականոց են կառուցելու, օրերան շինարարական տեխնիկայի ժամանումը ջնջել էր արդեն բոլոր կասկածները։ Գյուղում հայտնվեցին առաջին շինարարները, առաջին մեքենաները, սկսվեց այն նույն Երուսերը գյուղում, երբ երկրաշարժից հետո ռուսները այցելեցին գյուղ, նույն հերթականությամբ բնակիչների բակերում երևացին քարերը, երևացին երկաթբետոնյա կոնստրուկցիաները։ 20 տարվա սպասումից հետո ընդամենը 2 ամիս շինարարություն և գյուրեղանների 5 տան բակում, նրանց նոր տունն արդեն պատրաստ տանտերերին է սպասում, նրանք ուրախությունը կիսում են ամեն եկող հյուրի հետ։ Ուժերով, իր սեփական ուժերով կարողանար այսպիսի շենք կառուցել, անհնարին էր էլի, ծախսերը շատ, եկամուտը գյուղի շատ քիչ։ Սան մեկ տարի առաջվան Նալբանդն է Սպիտակի երկրաշարժի էպիկենտրոնը, հունիսից շիրակամուտի տարբեր անկյուններում շինարարական Երուսերը, 64 ընտանիք տանտեր կդառնա մինչև տարեվերջ, բնակարան անօթևաններին պետական ծրագրի առաջին 27 ընտանիքները նոյեմբերին կառավարության ղեկավարի հետ տոնեցին իրենց երկար սպասված նորամուտը, երկրաշարժի հետ գյուղից լիարժեք վերացնելու համար կառավարությունն իր առջև խնդիր է դրել մինչև 2012 թվականը կառուցել և 77 ընտանիքի հանձնել, նույնքան կոթեջներ։ Ասել է, թե ևս 2 տարի և շիրակամուտի հետ երկրաշարժյան վիճակագրությունը պատմություն կդառնա։ 500 ընտանիք այս գյուղում առանց տանիքի էր 20 տարիների ընթացքում, պետական կամ բարեգործական նախաձեռնություններով գյուղում 358 տուն է կառուցվել։ Շինարարական այսպիսի տեմպ նալբանցիները չեն հիշում։ 20 տարվա մեջ չինեին, բայց հույս կան չէին շինի։ Կիսակառույցները կշինեին, մեկը մեր գուսի եկեդման, հարի չորսին քատ կշինեին, բայց այս կան մեկի տուն չէ։ Ծրագրում ներառված 24 գյուղերում Հարթագյուղ, Շիրակամուտ, Գոգարան, Մեծ Պառնի, Արևաշող, Աստղահարթ, Գեղասար ու Լուսաղբյուր մի քանի ամիս առաջվա տեսլականը գործնական հիմքեր ունի։ Շուրջ 100 տուն պատրաստ է արդեն, ծրագրով նախատեսված 500 տները տարվա վերջում ավարտուն տեսք կունենան։ Լոռու մարզի բնակարանը շինական ծրագիրը ոչ միայն ամուր տանիք է, այլև մարզի բնակիչներից 2000-ին ապահովել է գործով։ Սա արդեն կառավարության ծրագրի մյուս բաղադրիչն է, ապահովել թե կուժ ժամանակավոր, բայց աշխատատեղեր։ Սա հենց այն էր, ինչ անցյալ դեկտեմբերի 7-ին խոստացավ կառավարության ղեկավարը։ Միայն շինարարության ոլորտում շուրջ 5000 աշխատատեղ է լինելու։ Այս պահի դրությամբ մենք կարիք ունենք պայմանագրեր կնքելու, շինարական աշխատանքներ իրականացնելու համար, և հավաքագրվում են շինարական կազմակերպությունների կողմից
աշխատողներ եւ դա նշանակում է նոր աշխատատեղեր։ Սա արդեն Գյումրին է, ուղիղ 1 տարի առաջ մուշ 2-ը ամայի տարածք էր, հիմա քիչ-քիչ թաղամասի է նմանվում։ Կառուցապատողը այսօր խոստանում է, որ ժամկետները չի խախտելու, մինչև տարեվերջ հանձնելու է խոստացած 9 բալ սեյսմակայունությամբ 22 շենքերը, 1-2-3 սենյականոց բնակարաններով։ Այս տարվա ավարտին ամբողջ թաղամասը բոլոր 22 շենքերը միայն թե 1320 բնակարանից 1056-ն է հանձնվելու, մնացածը չի ուշանախոս, տանում են այստեղ կհանձնվի 2010-ի ընթացքում։ Այսօր մուշ 2-ում ներքին հարդարման աշխատանքներ են ընթանում։ 2009 թվականի բյուջետային միջոցներից աղետի գոտու բնակարանաշինությանը հատկացվել էր 26 միլիարդ դրամ, եւս 24 միլիարդ նույն նպատակով նախատեսված է հաջորդ տարվա համար։ Ընդհանուր առմամբ աղետի գոտու վերականգնման ծրագիրը գնահատված է 74 միլիարդ դրամ, դա նշանակում է 500 000 քառակուսի մետր բնակելի մակերես եւ այլևս ոչ մի անապահով։ Անկան վրա հասած ճգնաժամը չկարողացավ շրջել պետական քաղաքականությունը այս կարևորագույն ոլորտում։ Գերխնդիր է համարվել այն, որ մինչև զարգացման ու բարգավաճման հասնելը նախ պետք է տանիքի խնդիրն այստեղ ապահովել։ Ֆինանսների նախարարը մեկ անգամ չէ, որ հայտարարել է, բյուջեից ֆինանսավորումը այս ծրագրերին հստակ է, չի փոփոխվելու ու չի պակասելու։ Մոտ 19.9 միլիարդ, եթե հստակ ասեմ, աղետի գոտու ուրեմն շինարարական աշխատանքների վրա է ուղված, որը բաց նույնպես մի քանի խնդիր է լուծում, թե սոցիալական, բայց նաև չմոռանանք, որ դա աշխատատեղեր են, դա հնայ է, դա հարկեր են։ Սանմեկ տարվա ընթացքում տարբեր ընդմիջումներով լավ կամ թերի քիչ բան չի արվել աղետի գոտում, սակայն դեռ օրակարգային է աղետից տուժած բնակարանի սպասող մարդկանց հարցը։ Սա նշանակում է, որ նրանց համար երկրաշարժը դեռ չի ավարտվել։ Ահա այս զգացողությամբ ենք ձեռնամուխ եղել երկրաշարժից տուժածների բնակարանների հարցը հնարավորինս արագ եւ պատշաճ լուծելու գործընթացին։ Կառավարությունն ընդունել է վերականգնման ծրագիր, որ պետք է իրականացնենք մինչև 2013-ը։ Սպասումի 21 երկար ու ձիգ տարիները շատերի համար վերջակետ են գտնելու առաջիկա տարիներին։ Մենք պատրաստ ենք ամեն ինչ անելու, որ բնակարանամուտ տոնի վերջին աղետյալը, վերադառնալով կյանքի քաղաքակիրթ պայմանների, ասված է վարչապետ Տիգրան Սարգսյանի դեկտեմբերի 7-ի ուղերձում։ Աղետի գոտում կառուցապատող ընկերությունը ի պատասխան մամուլում այսօր տպագրված անհիմն հրապարակումների քիչ առաջ հրապարակում է տարածել։ Գյումրիի մուշ 2 թաղամասում 22 շենք կառուցված է, կատարվում են տարածքի բարեկարգման եւ կառուցապատման աշխատանքներ։ 22 շենքի թվով 1056 բնակարանների մի մասի ներքին հարդարման աշխատանքները ավարտված են, մյուս մասինը վերջին փուլում են։ Ինչպես նախատեսված է, այս տարվա ավարտին Glendel Hills-ը Հայաստանի կառավարությանը կհանձնի արդեն պատրաստի բնակարանները եւ տները։